Պարոն Պետրոսյան, ես փորձեմ կոնցեպտուալ մի հարց տամ, հետո ելույթում կբացեմ։ Ձեր տեսանկյունով պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ գործառույթների վերահսկողության ինչ տարբերություններ պետք է լինեն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան։ Պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման վերահսկողությունների տարբերությունը պետք է բացառապես ելնեն այն սահմանադրական նորմից, որ տեղական ինքնակառավարման, տեղական ինքնակառավարումը առհասարակ մեր երկրում ինքնավար է, ինքնուրույն է, բայց դա չի ենթադրում, որ ի տարբերություն տեղական պետական կառավարման համակարգի մարմինների, տեղական ինքնակառավարման մարմիններում պետությունը որևէ վերահսկողական գործառույթ չի կարող իրացնել։ Հայաստանի Հանրապետության իրավազորության վարչական սահմանների ներսում գտնվող ցանկացած միավորում, այդ թվում նաև սահմանադրությամբ ինքնավար կարգավիճակ ունեցող տեղական ինքնակառավարման մարմինները պարտավոր են գործել սահմանադրության եւ ՀՀ օրենքների շրջանակներում, այդ թվում նաև թիմ մարմինների ներկայացուցիչները, համայնքի ղեկավար եւ ավագանին իրենց գործունեությունը ծավալում են բնականաբար օրենսդրության շրջանակներում։ Այդ օրենսդրության կիրարկման նկատմամբ ըստ ոլորտների եւ տեղական պետական կառավարման մարմինների լիազորությունից բխող վերահսկողություն իրականացնում է պետական վերահսկողական ծառայությունը։ Կապ այստեղ տրամաբանական է։ Չգիտեմ որքանով կարողացա պատասխանել ձեր հարցին։ Համեցեք, արձագանք։ Պարոն Պետրոսյան, բնականաբար բոլորը երկրում պետք է օրենքներին ենթարկվեն։ Որևէ մեկը չի ասում, որ պետական վերահսկողական ծառայությունը պետք է չվերահսկի որևէ մարմնի գործառույթ։ Իմ ասածը այլ էր, այսինքն մոտեցումներում, վերահսկողության փիլիսոփայության մեջ ինչ մեթոդաբանություն նույնիսկ կարող ենք այդքան մանրամասն իջնել, ինչ տարբերություն կա, չէ, որ գնում եք վերահսկելու, ենթադրենք, պետական կառավարման մարմին, դիցուք էկոնոմիկայի նախարարության գործունեությունը, եւ գնում եք վերահսկելու թե էկոնոմիկայի նախարարության կողմից նշանակված մարդիկ, որոնք որևէ ընկերության խորհրդի անդամ են եւ ներկայացնում են պետության շահերը, այսինքն գնում եք վերահսկելու այդ ընկերության գործունեությունը, մոտեցումները տարբեր են։ Ակնհայտ է։ Հիմա դա համար էս մոտեցումների այդ կոնցեպցիայի տարբերությունն եմ ուզում հասկանամ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ դիտարկման համար, պարոն Խաչատրյան։ Իմ խոսքում էլ ասացի, նաև մեր նախորդիվ քննարկումների ժամանակ էլ քննարկել ենք ու շնորհակալ եմ այդ առողջ քննարկումների համար։ Պետական մարմիններում մեր ծառայությունը իրականացնում է նաև գործունեության արդյունավետության վերահսկողություն։ Ինչպես դուք նշեցիք, էկոնոմիկայի նախարարության օրինակով կամ X ընկերությունում պետական լիազոր մարմնի ներկայացուցիչի լիազորությունների նկատմամբ արդյունավետ է գործում այդ ինստիտուտ, թե ոչ։ Նաև դրա չափորոշիչները մենք ունենք գնահատականի, որը ուսումնասիրում եւ զեկուցում ենք տեղեկանքի տեսքով հանրապետության վարչապետին։ Թիմ մարմիններում մեր վերահսկողությունը սահմանափակվելու է բացառապես օրինականության, այսինքն թիմ մարմինների ընդունած որոշումների, դրանց կիրարկման, պետական միջոցներից ստացված դոտացիաների, սուբվենցիաների ու սուբսիդիաների ծախսման ուղղությամբ ընդունված որոշումների օրինականության նկատմամբ։ Հայեցողությունը, առաջնահերթությունը, քաղաքականությունը կամ, այսպես ասեմ, չակերտավոր կամայականությունը բացառապես թողնված այդ մարմիններին եւ դրանք ըստ քաղաքական նաև գնահատականի բնականաբար իրենց հենարանը հանդիսացող ավագանու ինստիտուտի հսկողության ու վերահսկողության տակ են։ Մենք վերահսկելու ենք բացառապես թիմ մարմինների պետական միջոցների ծախսման օրինականությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։